Vayan azgin volash khalkum santela Vayan yerkrin vor tshnamugeriya Vayan khalkhin vor inknir kyankna ashkharkh chi pahpanilu haramudzer kta Vayan khalkhin vor inknir kyankna ashkharkh chi pahpanilu haramudzer kta Հավատով ենք տուն ընտանիք սարպոթյոն, հողի քարի հետ կկացվին կապճանան, թե մեկ ազգիր ջիլավ նյախ են թշնամուն, իրան, իրան կտակը հմնան վատան։ Թե մեկ ազգիր ջիլավ նյախ են թշնամուն, իրան, իրան կտակը հմնան վատան։ Կատխացովին ինչ կհարցի լաչիվան, նրա ֆարքն էլ ոչ սիրտ ունի ոչ հոգի, թե ճարումից մի տուրնավիր գլուխն իրան աշտեքեցի ծովի տակին կբացվի։ Թե ճարումից մի տուրնավիր գլուխն իրան աշտեքեցի ծովի տակին կբացվի։ Thank you.